Մենք շատ գործուղումներ ենք ուղարկում մեր դիվանագիտական գերատեսչությունից, այլ գերատեսչություններից։ Արդյոք մեզ արդեն ժամանակը չի մի հարթակ ստեղծել, ոնց կուզեք դա անվանեք, որ ցանկացած գործուղում գնալ գալուց հետո բացատրվի այդ գործուղման արդյունքում Հայաստանի Հանրապետությունը ինչ շահեց կամ ինչ է շահելու, ինչ հարաբերություններ ստեղծվեց, ինչ նոր կոնտակտներ ստեղծվեց, այդ կոնտակտները ինչ որ միտեղ գրանցվի, այդ որտեվ այդ պետության հետ է հարաբերությունները։ Հիմա շատ պետությունների հետ, երբ որ դուք հարաբերությունները ստեղծեցիք քաղաքական, դիվանագիտական եւ սկսեցիք ակտիվանալ, սկսեցիք լավացնել, լավարկել այդ հարաբերությունները, ինչ որ տնտեսական էլեմենտներ սկսեց երևալ։ Այդ երկրները սկսեցին ավելի ուշադիր լինել Հայաստանի նկատմամբ, սկսեցին այցելել Հայաստան։ Հիմա մեզ պետք է արդեն այն ժամանակն է, որ այդ դժվար ժամանակները անցավ, հարաբերությունները ստեղծվեց, դրանց կարգը փոխվեց, որակը փոխվեց։ Մեզ հիմա մի հարթակ է պետք, որ այդ ծախսերը 19 միլիարդ որ արվում է, դա հարյուրավոր անգամ, տասնյակ անգամ ավելի շատ մեր դիվանագիտության, քաղաքականության արդյունքում սկսի ուժեղացնել Հայաստանը։